Ուղղված է ոչ թե Ռուսաստանի, այլ Կրեմլի քաղաքականության եւ Պուտինի դեմ։ Մենք Պուտինին մեղադրում ենք, որ նա հովանավորել է Ռոբերտ Քոչարյանին, որը իրականացրել է մարտի 1-ի սպանդը եւ Հայաստանի կանոնավոր բանակը օգտագործել խաղաղ ցուցարարների դեմ։ Դրանով Ռուսաստանի նախագահ Պուտինը Ռոբերտ Քոչարյանի Եվ նրա հանցախմբի հետ միասին կատարել է հանցագործություն մարդկության դեմ։ Մենք դատապարտում ենք Պուտինի իրականացրող այսօր ագրեսիան Ուկրաինայի նկատմամբ։ Ձեռքերը դեռու Հայաստանից, Հայաստանը չի բռնակցելու Պուտինի ստեղծվող կայսրությանը եւ ձեռքերը դեռու Ուկրաինայից։ Հանգանում եք մտեք մայր չի կարելի։ Ոչ դուք մեկ դուք մեկ ցանը դուք հակառակ դուք եք խաղում բարվեք օրենքով ինձ մի բացատրեք ինչ ինչպես չեմ անում մենք ես իրազեկում ենք որ ես իմ հասկացած ձևով երթա անում եմ եթե դուք համարում եք որ ես կարգ եմ խաղում բարվեք օրենքով էլի ոչ չեմ ենթարկում ես ձեր չեմ բարձրանալու հրազգանք ոչ մի Շենքերի հարակից շենքերի վրա էին դիպուկահարները նստած եւ երիտասարդը սպանվել էր այստեղ ականատեսները պատմում էին որ ամբողջ 1-1.5 ժամ երիտասարդը դեռ ողջ էր եւ ոստիկանները մոտենում էին ուստուգում էին նրա երակը տեսնեին թե ողջ է թե ոչ բժիշկներ կային վերևում եւ շապ օգնության մեքենակար Եվ թույլ չէին տալիս բժիշկներին, որպեսզի մոտենան եւ վիրավորներին բժշկական օգնություն ցուցաբերեն։ Եվ վերջապես 1.5 ժամ մոտավորապես անց մոտեցան կրկին ոստիկանները, երիտասարդը թաղվում էր եւ հանդարտվեց։ Մոտեցան ոստիկանները, ստուգեցին, տեսնելով որ երիտասարդը արդեն մահացած է, միայն այդ ժամանակ թույլ տվեցին, բացեցին ուրեմն պատը, որպեսզի ոստի շտապ օգնության մեքենան մոտենա եւ վերցնի դիակը այդ դաշան մոտեցումը հայաստանի հանրապետության քաղաքացիներին այն ոստիկանները մինչեւ վերջին ոստիկանը ինչպես նյուրնբերգյան դատավարության ժամանակ երբ հայտարարվեց որ նույնիսկ այն պահակը որը կասի որ մենք ընդամենը հրաման ենք կատարել միևնույն է պիտի դատվեն ինչև վերջին ոստիկանը այն մարդիկ որոնք պատասխանատու էին մարտի 1-ի սպանդի համար գտնվում են ակտիվ քաղաքական դաշտում եւ հավակնություններ ունեն դեռ եւս հասնելու բարձրագույն պաշտոններին Մտնում եք ես հենց հիմա աչքերով ոչ գնում ենք գնում ենք մենք այստեղից ենք բացում ենք ոչ բացում ենք գեներալ մայոր ենք էլի գնանք դնենք շուտը բոլորս բացանք մայոր ոչ դեր մայոր ոչ արդեն ոչ դեր կան միայն օրենքով
առայժմ օրենքը մեր բարձացեք, հորդորում եք, բարձացեք մայթով ճամփեն։ Որով չի, օրենքով եւ իրավունքով։ Ես դեռ հորդորում եմ, որ չգիտե օրենքով ինչ բացել եք։ Օրենքով եւ իրավունքով։ Իրան ասել են, բաժին կփակել են, որ չգիտե որ իմանալ կասեմ։ Դե մենք գիտենք, հուշում ենք, փոքր։ Դե մի հուշի, իրանց մի հուշի, իրանք Սերժիկի ոստիկաններն են։ Նախագահի հանդեպ դեպի քարինով։ Դուք ինձ մի բացատրեք, դուք ինձ մի բացատրեք ու հանդեպ արգելես։ Պետության խորհրդանիշը։ Պետության խորհրդանիշը չի կարող մաքի մեկի հասակից ասել։ Պարուշանազան, այստեղից մայթով անցնում են։ Պարուշանազան, անցնում են, դուրս են գալիս, մայթ են կերնում։ Անցնում են, գնում են ած մայթ են կերնում։ Պրոմիսը առաջացածներից ապրեն անցումից մտնում են։ Մատը քաշի։ Ոչ մի ոստիկան չունենք ան արժանիք ձեր մատով խոսալու։ Մատը քաշի։ Չեք ելնում փողոց, մատը քաշի։ Այմայք մայթի վրա եմ, մի ասա։ Դու մի ասա ինչ անեմ։ Չէ, դու դասը։ Մի րոպե լավ էլի։ Հապդի ես ասում։ Գնա Սերժիկին ասա։ Մայթին եմ ես։ Մայթին չեմ ունենալ։ Նայ, նայ մի օր։ Մայթով եմ։ Մայթին եմ փրկա։ Թող մայթին եմ այդ օրքին։ Ինչո՞ւ չէ, բայց դու քեզ մարտավարի բացատրում ենք մայթը։ Մայթ չես ա։ Ոնցնեք մայթ, ողեք ասում։ Մայթ դա մայթ չէ։ Մայթը դա մայթ չէ։ Բացացեք բոլորը մայթով եք։ Գնացեք, գնացեք։ Մայթը ես ռուսա։ Այդ մայթը բացեք։ Մայթը մայթը։ Մայթի գծի ասում։ Որ ուզենակ փողոց փակել։ Չէ, մայթի գծը սա է։ Ասեք մայթը։ Չեն փակում փողոցը։ Ոչ, մայթի գծը սա է։ Բայց դուք ո՞նց եք աճառաբանը։ Մայթի գծը։ Այմատ գնում եք, դուք ասում եք ինչ եք ուզա ուտալ, ինչ եք տալիս, մենք ասում ենք։ Եսել որտեղ ուզեմ հայտնել։ Սերժի, որ մայթի գծով։ Սերժի, հերացի։ Սերժի, մարդասպան։ Սերժի, մարդասպան։ Ես մայթը վախենում է հետաքննություն անցկացնել։ Եթե մաքուր եք, դրեք բաց հետաքննություն արեք, մարդի մեկին ոնց եք 10 քաղաքացի սպանել։ Մի քանիսն էլ ոստիկան, զինվորական։ Ձեր ընկերներին էլ են սպանել փաստորը։ Որ մանկակ կտեսնեք, որ այդ 10 հոգում էլ ձեզի հեռու հեռավոր բարեկամներ, ծանոթներ կլինեն։ Մեզ ստիպում են մայթ ելնել, պատկերացնում եք, չէ՞։ Համեմատեք ուրեմն։ 10 մարտասպանին թողած, այս տեսակ հանցագործներին թողած, այս պալատներում նստու հուրող, երիտասարդացող, ու չգիտեմ, 700 հատ տանագարնող բյուջեի հաշվի։ Սրանց թողած, մեզ ասում են մայթ ելեք, ուրան է մայորը։ Պարոն մայոր, բա, կեր եղեք սրանց։ Բա դարեք ասեք, ես է ել գիր կառավարելը։ Վերջին 5 տարում 200,000 մարդ է արտագաղթել Հայաստանից։ Տարեկան 40,000 հոգի չկան ձեր բարեկամներից էլ մարդկանց մեջ, կան իհարկե։ Բայց ոնց է համար մեր փողերով մեր տեմեք ելնում կանգնում խոսում։ Այդ ես կայի պատիվը, պարոնակ լեյտենանտներ, կապիտաններ, մայորներ, սպաներ, ետասպաներ, ձեր սպայի պատիվը թույլ է տալիս մարտասպանին պաշտպանել նրանցից, ովքեր մայթից իշտում են, հա՞։ Դուք չգիտեք ինչ բան է մայթից ցածիշնելը, դուք չգիտեք ինչ բան է փողոց փակելը։ Մարդի մեկին կարողացել եք զորքերի ու գլխակերների, օլիգարխների, մարտասպանների միջոցով ճնշել ժողովրդին։ Այո, հավես չի լինելու։ Կադաֆին 42 տարի վեր թե ինքնը 50 տարի էլ լինելու է թակավոր։ Գլուխը փոկեցին վրայից։ Յանուկովիչը մինչև 3 գլխի չեր ընկել, որ ինքը կրվել է։ Բոլորին այդպես է թվում։ Հենց վզերը քաշում են, նոր սկսում են ողբալ։ Ես խոսում եմ։ Մյուս անգամ բախտերը չփորձեք, որևէ ցուցարարի մայթ հրել։ Դուք չգիտեք դրա հետևանքը, ժողովուրդ։ Մենակ մտավորական մարդիկ չեն ավակված դե։ Մենակ դուք ֆորմոր չեք ձեր ամբողջ կյանքում։ Բան ունեք խոսալի տղամարդու, հանեք շորերդ, գնանք տղամարդավարի խոսանք, չհերեք ոչ աղջիկներին, ոչ տղեկին։ Փողոց փակել ուզենակ չեք կարողանա մեր թեմա առնել։ Լավ մնացեք։